Բարի երեք ու սիրելի հետևորդներ, ողջունում ենք ձեզ գրական գարթ հաղորդման շրջանակներում եւ այսօր մեր հյուրը լեզվաբան, լեզվի կոմիտեի նախագահ, մեր կողմից շատ սիրված Դավիթ Գյուրջինյանն է։ Բարի երեք ու պարոն Գյուրջինյան։ Բարի երեք ու։ Ինչպե՞ս եք։ Լավ, սպասում եմ հարցերին։ Իհարկե ձեր հետ միշտ եւ եթերից դուրս եւ տարբեր թեմաներով ոչ միայն, հա, ձեր հետ առնչվող զրուցելը հաճելի է, բայց այսօր մեր հետևորդների համար կարծում եմ հետաքրքիր զրույց է սպասվում, քանի որ ձեր երկար տարիների գործունեության մի մասը, մեծ մասը, դուք ոչ միայն լեզվաբանությանն եք նվիրել, այլ դասագրքեր եք հեղինակել, մեթոդական ձեռնարկներ, և վերջին ձեր հեղինակած գրքերը կարծես տարբերվում են, հա, ձեր նախորդ ստեղծածներից, դուք հեղինակեցիք բարարաններ, որոնք նախատեսված են դպրոցական միջին և բարձր տարիքի աշակերտների համար, եթե չեմ սխալվում իհարկե։ Մի թեթև սխալվեցիք, որովհետև առաջին բարարանս գրքույկ էր, 1998-ին է լույս տեսել և գրքին ուսումնական էր, նա կոչվում էր «Հայերեն բարարան տեղեկատու», անջատ գծիկով միասին գրվող բարեր, նա մի քանի անգամ վերահրատարակվել է, և ժամանակին իսկապես օգնում էր աշակերտներին և ուսուցիչներին, հիմա նաև սրբագրիչներն ու խմբագիրներն են ասում, որ էլի թարմացրեք ու տպեք, ինչու չեմ անում, որովհետև անօրինական եղանակով այդ գիրքը նկարեցին ու համացանցում տարածեցին, և դա համարձակքայլ պիտի լինի թղթե տարբերակը նորից մեջտեղ բերելու 6-7 հրատարակությունից հետո։ Մի ուրիշ բառան էլ են դրել, սիրելի Դավիթ։ Այդ հարցն է ուզում տա, ես արդեն գլխի եմ ընկնում, ինչ եք ուզում ասեք, հանուն մեր նյարդերին, կարելի է համարել բառարան։ Չէ, ես հենց բառարաններից եմ խոսում, մեծատար թե փոքրատար, և դա նվիրված էր այն բարերին, որոնք դժվարություններ ունեն, մեծատար թե փոքրատար, մի քանի անգամ էլ դա հրատարակվել, առաջին անգամ 2001-ին, այսինքն մի 20 տարի առաջ է։ Կրկին տարածվել է ինտերնետում։ Այո, նա նույն բախտին է արժանացել, դրա համար էլ թարմացված իմ համակարգչում կա, եթե օրինակ edit print-ը հանկարծ ուզենա դա մեջտեղ բերել, և սիրով կտրամադրեմ։ Էլի ասեմ, և կա քերականական բարարան տեղեկատու, քերականական, սրա տեսակն այդպիսին է, անուն խոսքի մասերի թվի կարգը արդիահայերենում, օրինակ, ինչպես կազմել այս գոյականի հոգնակին, ունի հոգնակի թե չունի, որ իմաստով ունի, որով չունի, և այլն, սա իսկապես օգտակար տեղեկատու։ Այդ դեպքում չեք կարծում, որ ինչքան սպեցիֆիկ են բարարանները, այնքան օգտագործման շրջանակները և տարածման շրջանակները փոքրանում են։ Չէ, դա առանձնահատկություն է, քերականական է, բայց ուսումնական գործընթացում օգտակար։ Նրա անհաջողությունը, որ երկու անգամ տպվեց միայն, երկար վերնագիրն էր, անուն խոսքի մասերի թվի կարգը արդիահայերենում շատ երկար է, պիտի կոչեի ուղղակի քերականական բառը։ Այսինքն և եվեր, և ուսուցիչները կարող են օգտագործել։ Այո, դա հիմա էլ է օգտակար լինում, որովհետև մարդիկ հարցեր են տալիս, էր դնեմ, ներ դնեմ, չգիտեմ, զուգաձևությունն ընդունելի, ընդունելի չէ, և վերջապես մի բառարան էլ կա, որ Նարինե Եկեքյանի հետ եմ կազմել, լեզվաբան, տարային հապավումների բարարան տեղեկատու է, 20-21-րդ դարերը տարային հապավումների դարեր են, այդ երկրների աններ, կուսակցունների, և այլն, և այլն, մինչև ԽՑԲ-ն, և այդպես երկու անգամ էլ տարբեր անուններով, սա է, մյուսը հայերենում գործածվող տարային հապավումների, որովհետև օտար հապավումներ էլ են գործածվում, օրինակ բոմժը, որը ռուսերենից է, և այլն։ Հիմա վերջապես գանք հասնենք սրան։ Բայց որպես համակարգված կարծում եմ սա… Դուք ճիշտ եք, այդ հարցում ճիշտ եք, որ սա շարք է, ինչպես դուք գրող լինելով գիտեք, ուրիշներն էլ շատերը գիտեն, շարքեր, չէ,
բանաստեղծական եւ այլն։ Սա էլ հիմա բարերարների շարք է։ Այս շարքը ստեղծելու գաղափարը ծնվեց այստեղ Edit Print հրատարակչությունում, նրա հիմնադիր նախագահ Մկրտիչ Կարապետյանի հետ զրույցներում եւ այդ քննարկումներին մասնակից եղավ նաեւ ձեր աշխատակիցներից Նարինե Գևորքյանը, մենք շատ ուշադիր քննում էինք թե եւ քննարկում թե ինչ նյութ պիտի ընդգրկի բարարանը։ Այստեղ 7-ն են, կարող էր 10-ն էլ լինել։ Հիմա եթե մի օր հանկարծ մուսան այցելի մեզ, երկուսիս կամ երեքիս, մենք այս շարքը կարող ենք դարձնել 10 միավորից։ Ես ասեմ վերնագրերը, որոնք են եւ ինչ ընդգրկում ունեն։ Որպես հեղինակ կազմող ավելի ճիշտ կլինի, ասեք։ Ուրեմն հիմա հերթականությունը չեմ հիշի, բայց սկսենք ուղագրությունից։ Առաջինը հայերենի ուղագրական բառարանն է այս շարքի միավորներից, բոլորի վրա նույն սիրուն ձեռագիրն է, ձեր հրատարակչության բարձր, բարձրորակ ձևավորումն է եւ տպագրությունը, դա ակնհայտ է, ակնհաճո են գունային լուծումներով եւ այլն։ Բոլորի վրա գրված է տարրական դպրոցի եւ միջին դասարանների աշակերտների համար։ Պիտի անկեղծորեն ասեմ, որ կարող են զարմանալ, թե սրանք ոնց են համատեղվում։ Ես պատկերացնում եմ եւ պատասխանում եմ այսպես, որ սկզբունքը, որ աշակերտը սկսում է օգտագործել սա, ասենք երկրորդ դասարանից, եւ դա կարող է շարունակել մի քանի տարի։ Եվ առաջաբաններում օգտագործողին սիրելի փոքրիկ բարեկամ վերնագրով խոսքը ասվում է, որ ամեն օր պիտի բացես, փակես, թեկուս նա տարիների ընթացքում քրքրվի, մաշվի, եւ դա շատ լավ ցուցանիշ կլինի գրքի համար, եթե նա գործածվի, ամենօրյա գործածության մեջ լինի։ Շատ երկար մանրակրկիտ մտածել եմ բարերի ընտրության մասին, որովհետեւ հայերենի մի քանի 100,000 բառից պիտի փորձես ընտրել այն շրջանակը, որ հետաքրքիր է աշակերտին, նրան հանդիպում է, կարդալիս, դասագրքեր տարբեր առարկաների, արտադասարանային ընթերցանության նյութեր, նա կարող է դա լսել, չեմ կարչել միայն դասագրքից կամ գրավոր խոսքից։ Աշակերտները սիրում են այդ օժանդակ գրականությունը միշտ օգտագործել այնքանով, որքանով ինքը համապատասխան է լինում տվյալ դասարանում իր անցնող նյութին։ Այստեղ խախտել եմ ես սահմանները, պիտի խոստովանեմ։ Օրինակ, այստեղ դրել եմ կաղնուտ բառը փոքրատառով ու բացատրել կաղնիների անտառ։ Ներքևում մեծատառով գրված է կաղնուտ, գյուղ Սյունիքի մարզում։ Սյունիքի մարզի այս գյուղի դպրոցի աշակերտը կամ այս գյուղից որևէ մեկը միտեղ պիտի տեսնի բարարանուն գրանցված այսպիսի իր գյուղի անունը, կամ կայք գյուղ կա, կայքը գիտենք հայտնի իմաստներով, և գյուղ Արագածոտնի մարզում։ Սա հայրենաճանաչության քողարկված կամ բացահայտ գործ է, մղում է, միտում է եւ այլն։ Բայց չմտածեք, թե բոլորը այդպես են։ Հիմա օրինակ այստեղ կան կաթնահունց ծեյով, այդ ցն կարմիր է տպված, հետո կաթողիկոս փոքրատառը, առաջին տառը, այն տառերը, որոնք կարող են դժվարություն հարուցել, կարմիրով են տպված։ Կացա, ասենք թեն կարմիր, կալվածք ծն եւ այսպես շարունակ։ Բնականաբար այստեղ կա հավելյալ նյութ։ Բարարանային միշտ օրինաչափ բարարանային այդ
սկզբունքները, որ մինչ այժմ կիրառվել են, դրան հավելել եք այլ մեթոդներ, որ համ հետաքրքրաշարժ լինի աշակերտի համար, համ ինֆորմացիոն առումով ոչ միայն բառարան լինի։ Գույներ է դարձում աշակերտին, թե չէ խիտ դժգույն եւ այլն այս դարում երեխան չի գա սրան եւ ինչ որ հետաքրքիր բաներ էլ կարող են լինել իրեն հետաքրքրող բաներ, ասենք հակինթը։ Այս դեպքում նույնիսկ երկու իմաց նշված է, որովհետև ներքևում գրված է հակինթ աղջկա անուն։ Թաքնված քարոշչություն է հայկական անունների, հայկականության եւ այլն։ Եթե չեմ սխալվում, մեկ անգամ պատկերազարդ է, չէ՞, բացատրական բառը։ Բացատրականը պատկերազարդ է, բայց այստեղ օրինակ այս մեկը, հա, բոլորը գրեթե 128 էջանոց են, երկուսն են այսպես խախտել, ուրեմն սա հայերենի հականիշների բառարանն է, պիտի անհամեստաբար ասեմ, որ սա առաջին անգամ մեզանում հայ բառարանագրության մեջ առաջին անգամ հականիշները տրված են տեքստերում, չափածո եւ արձակ։ Այո, թե չէ ինչ, տխուր է էլի, դիմաց գրում են բաց, փակ, բաց այդ թաքուն եւ այո, ինչ աշակերտը պիտի տեսնի դրանք ինչպես են երևում գեղարվեստական խոսքում, մամուլում եւ այլն։ Հիմա կարդամ. Բացել գլխաբառնը, հետո բացել փակել։ Արև փակող, արև բացող, հանդուցովի վրա լացող։ Հանելուկ է, նշանն էլ կա, երեխան հանելուկ է կարդում, միտքը աշխատեցնում է, լուծումն էլ կա, ամպն է անձրևը։ Մեկը փակում է, մեկը բացում է։ Հետո գալիս է գրքի նշանով գեղարվեստական օրինակը, նա փակում է կոպերը, բացում, էլի փակում, ցնցում է գլուխը, մինչև որ աչքերի առաջ նորից պարզվում է ամեն ինչ, Ստեփան Ալաջաջյանն է։ Մյուս զույգն է, բացել, ծածկել, նույն րոպեին սենյակի դուռը բացվեց ու ծածկվեց, կանաչ վարակույրները հանդարտ աջուձախ գնացին, Մկրտիչ Արմենն է։ Այսինքն աշակերտը օրինակի վրա տեսնում է, որտեղ ճիշտ ձև օգտագործի բառը, որտեղ փակել, ծածկել եւ բացել, գոցել, սա էլ եւ արևմտահայերենն է, եւ բարբարն է, եւ ընդհանուր հայերենն է, փակել, ծածկել իմաստով։ Հովհանես Շիրազն է ասում, այ իր մայրենի բարբարի ազդեցությամբ դիեզերքի գիրքն է բացում ամեն ծաղիկ բացվելիս, ամեն կյանքի գիրքն է գոցում ամեն ծաղիկ գոցվելիս։ Ինչքան մեծ աշխատանք կարելի է կատարել դպրոցում։ Եվ հետո տարբերանշաններ են օգտագործված, առած ասացված, կասենք բերել տանել, ջրի բերածը ջուրն էլ կտանի, քամու բերածը քամին կտանի, սարից գալիս գնում է ծով, գող բերածով ու տարածով, սա գետն է հանելուկ, եւ այսպես շարունակ 700 բառազուկ, դուք պատկերացնում եք դա ինչ է, 700 բոլորը տեքստային եւ լավ օրինակներ։ Այսինքն դուք կանխեցիք իմ հաջորդ հարցը։ Շատ բան եմ կանխել երկար խոսելով։ Ձեր ասածով հիմնավորվեց այն պատճառը, որ շատ դեպքերում շուկայում բառարան մանավանդ երբ աշակերտի համար է, փորձում են ավելի կոմպակտ անել, երբ ծնողը գրախանութներում տեսնում է մի գրքի մեջ կա համ հոմանիշ, համ հականիշ, համ ուղագրական, համ դարձվածներին ու ամենաշատ տարածում գտածները, հա, բնականաբար նրանց մեջ այդ պաշարը չեն կարող բառերի ընդգրկել, ինչ որ առանձին առանձին։ Եթե սոսկ ցանկեր լինեն, ինչքան այս բոլորը կարելի ցանկերով տալ, բայց չկա այդտեղ լեզուն, ցանկ է, բառերը դեմ դիմաց կամ ուղակի բառաշարքեր։ Բառը երբ է կյանք ստանում, ես չպիտի բացատրեմ, չէ՞, երբ նա գործածվում է։ Հիմա սա գործածության 700 դեպք է տալիս, պատկերներ, արտահայտչական միջոցներ, հարակից եւ այլն։ Ձեզ կազմածը ոչ միայն հայոց լեզվին է վերաբերվում, այլ նաեւ գրականությունը, այո։ Այո, հայոց լեզվին եւ գրականությունը։ Մեր գրողները ինչպես են կիրառել։ Եվ գաղտնիք պիտի բացեմ, ասեմ, որ սրա անհամեմատ մեծ տարբերակը,
շատ մեծ տարբերակը շուտով պատրաստ կլինի եկող տարի։ Պարոն Գյուրջինյան, բայց այս շարքի մեջ որքան էլ հիմնականում տարական եւ միջին դասարանների համար են նախատեսված, ես կարծում եմ կա մի բարարան, որը առանձնանում է եւ առհասարակ ոչ մի ոչ միայն դպրոցական, այլ նաեւ առհասարակ հայ մարդուն չի խանգարի։ Ակրաում եմ։ Ուզեմ դրա մասին մի քիչ խոսեք։ Բարեկերտ հայերենի բարարանը։ Ճիշտ է։ Հիմա ինչու ուղագրականն ասի, որովհետև առաջին բարարանները սովորաբար ուղագրական են։ Հականիչները հատուկ շեշտեցի, որովհետև տեքստային են։ Մյուսներից ինչ որ կերպ կարող են գտնել լավ կամ վատ կատարում։ Բացատրական, բառակազմական դարձվածք, որի վերնագիրն է Բարեկիրթ հայերենի բարարան, մեզանում առհասարակ այս տեսակի բարարան չի եղել եւ այստեղ գրված է Բարեկիրթ խոսքի հայերեն առաջին բարարանն է սա։ Եվ ես համոզված եմ, որ սա աշակերտից բացի կամ գուցե ավելի շատ պետք է աշակերտի ծնողին, ուսուցչին, մեզ բոլորիս իբրև հասարակություն պիտի սա հետարքրի, ինչպես ենք մենք բարևում, ինչ միջոցներ կան, ինչ դիմելաձևեր ունենք մեծին դիմելու ժամանակ, որն ենք կիրառում, անծանոթին, աղջկան, կնոջը, հասակակցին, հոգևորականին, ղեկավարին, չգիտեմ, հարգանքի օգնակին, շնորհակալության ձևերը, կան օրինակներ, այսպես, այս որն է, քույրիկ, քույր բարի մտերմական փաղակշական ձևը, առաջին գործածությունը, գործածվում է հարազատ քրոջը դիմելիս, չկարդամ սա, հասակակից անծանոթ կնոջը կամ աղջկան մտերմաբար դիմելու ձև է, Իսահակյանի բինգյոլն է, ես պանդուխտ եմ, ես տեղերին ծանոթ չեմ, քույրիկ ասա որն է ճամփան բինգյոլի, կամ Վարդգես Պետրոսյանի հայկական էսքիզներից, որի մի հատված դասագրքերում մենք դրել ենք, 30-35 տարեկան միկին կարմրատակած կախվել էր թոնրի վրա, միկին, բարև քույրիկ, ասացի ես, այսինքն անծանոթ հասակակից կնոջն է ասում, բարև աղբեր ջան, կինը նայեց ինձ 1000 տարվա ծանոթի պես, հաճախ գործածվում է անձնանվան հետ, Հայրի Զայրյանի հացավանից է, քո բարին եմ ուզում, Արուս քույրիկ, առանց հրավերի սպասելու նստեց մացակը, թեև անծանոթ կնոջը կամ աղջկան է ուղղվում խոսքը, բայց հաճախ մտերմաբար գործածում են ջան բառը կամ սհոդով ձևը, քույրիկ ջան, քույրիկս, ժողովրդական խոսակցական լեզվում հաճախ ասվում է առանց «ե»-ի, քուրիկ, սա մեր լեզուն է, մեր կենդանի լեզուն է, ժողովրդի բերանում ամենուրեք գործածվող, այս քուրիկ ձևը այստեղ պիտի լինի, ամբողջականությունը պահպանելու նպատակով եւ նաեւ այն բանով, որ մեր բարբարնել է մայրենին, մեր խոսակցականնել է մեր հարազատը եւ այսպես շարունակ, եւ Մկրտիչ Խերանյանի երկու ջրիկ, երկու քուրիկ, երկու փոքրիկ ջիրարու հանդիպեցին իրարու, բարև ջրիկ, Անուշ քուրիկ, դուք նաեւ դասականներից բացի ժամանակակից գրողներին էլ, այո, կարծեմ նույնիսկ Դավիթ Զամբելյանից էլ էստեղ մի անգամ, բայց Ռոդենի ձմերից ես էլ չեմ, այստեղ է, դուք պիտի իմանաք, ձեր խոսքի սկզբում նշեցիք պատճառներ, որոնց պատճառով ձեր կազմած բարարաններից երկուսը առնվազն այլևս չեն հրատարակվում, իմ կարծիքով դա խոսում է երկու բանի մասին, մարդիկ, նու պատճառները բնականաբար ասեցիք, այդ էլեկտրոնային տարածում, հա, կամ չգիտեմ, նու անօրինական ձևով եւ անորակ նկարելու տարածում են, այո, միշտ գրեթե այդ անօրինական տարածումները անորակ են նաեւ լինում, բայց ամեն դեպքում սա ցույց է տալիս իմ կարծիքով, որ մարդիկ հեշտության են փորձում ձգտել, տեսեք, դպրոցներում գնում են դասագրքերը
կրտեն կիսում են երկու մաս են անում որ թեթևացնեն ծնողները միշտ բողոքում են դասա պրոցեսը այդ առարկաները շատ են այսինքն ամեն ինչ ոնց որ անեմ որ գրքի հետ շփումը հա մինիմալացվի կամ դասը մի մասը ասենք դասա գրքերի էլեկտրոնային հարթակներ են տեղափոխում կարծես այդ առաջին հարվածը իրենց վրա են վերցնում բարարանները մենք հիշենք ու ես իմ աշակերտ տարիներին դպրոցում սովորելու տարիներին հիշում եմ ունեի հայ-ռուսերեն բարարան օտար լեզվի եւ հայեր եւ հակառակ բարարան ռուսերենն էլ է օտար հա չէ այլ օտար լեզվի ու դա կարծես է դասապրոցեսի այդ դասապատրաստման անբաժանելի մաս էր հա սեղանից անգամ այդ գրադարակներում չէին տեղավորվում մնում էին միշտ գրասեղանների վրա բայց հիմա մարդիկ հերիք չի որ իրենց ունեցած գրքերից են ազատվում ես վստահ եմ առաջին պլանում բարարաններից են ազատվում որովհետև նաև դրան է տանում այդ փոքրածավալ հա այդ մի քանի մանավանդ լեզվին վերաբերող բարարանների առումով որ մի քանիսը խտաստում են փորձում են ամեն ինչ կոմպակտ անել ինչ կասեք առհասարակ ձեր խորհուրդը Դուք շատ, շատ գլոբալ հարցեր գիտեմ, բայց շրջան գծեցիք, որին կարելի մի ուրիշ անգամ անդրադառնալ ավելի հանգամանալից, որովհետև մի դեպքում արձարծում եք գրքի զարգացման հարցը։ Ձեռագիր գրքից մարդկությունն անցավ տպագրության, մեջտեղ եկավ տպագիր գիրքը եւ հասանելիություն այդ բայց դժվար եղավ դժվար եղավ բաժանվելը միշտ այդպես է դարերով կուտակված մշակույթից կերտված եւ այլն հիմա էլեկտրոնայինի դարաշրջանն է բայց մենք խառնում ենք մենք խոսում ենք նկարած բարանը համացանց գցելու մասին իսկ էլեկտրոնային բարանը լրիվ ուրիշ բան է օրինակ այդ հապավումների բարանը որի մասին խոսեցինք տարային հապավումների Հեքեքյանի եւ իմ կազմած նա հիմա լեզվի կոմիտեի կայքում կա իբրև էլեկտրոնային բարարան եւ հենց էլեկտրոնային է ոչ թե այն բարարանի նկարած տարբերակն է կամ նրա էլեկտրոնային շարվածքն է ոչ դա համալրվող մշտապես համալրվող մի բարարան է էլեկտրոնային խնդրեմ եթե ես սիրում եմ Սա իհարկե նայել եմ սիրում դյուրինը հեշտ է արագ է գտնել աշխատելը բայց սրա առավելությունն ուրիշ է առավելևս դպրոցը հասակ է երեխայի համար կարող ես հետո առաջ անել պարկել թիկնել նստել պայուսակումդ ունենալ հիմա կասեք հեռախոսում էլ կարելի է ունենալ բայց օգտագործման դյուրությունների խնդիր կա եւ կապ անձնական կապի մասին է խոսքը հիմա այդ էլեկտրոնայինը եկել է գալու է ի վերջո գալու է բայց գիրք ասելով սա ենք հիմա պատկերացնում առաջ ձեռագիր մատյաններն էինք մագաղատները որ հիմա մատենադարանում են հետո էլ սրանց ձևը կփոխվի ուրիշ տեսակը կգա բայց գրեթե համոզված եմ որ շուտ է հրաժեշտ տալու մասին խոսել այն որ տնից գրքերը անում են դա մեր անկրթության կամ թերի կրթության կամ թեր զարգացման ցուցիչն է հասարակական կյանքում գիտելիքի կրթության չգնահատելու ցուցիչն է բայց սրանք ու սրանց նման ուրիշ տեղեկատուներ, բարարաններ, հանրագիտարաններ պիտի մեր տներում լինեն ինչպես ամեն տան մեջ աստվածաշունչ պիտի լինի նաև մանուկների մեծերի եւ այլն պիտի նարեկացի լինի պիտի այս լինի այն լինի այն լինի բարարանը պարտադիր է հանրագիտարաններ նրանցից բարարանի մի տեսակ է եւ դրա տարբեր տեսակներ կան թեմատիկ ընդգրկումներ եւ այլն հիմա մենք պիտի կարողանանք քարոզել մեկ
բարարանը, գիրքը, բարարանը մասնավորապես։ Եվ նաև պիտի ցույց տանք նրա օգտակարությունը, որ գիտես, երբ դու սա բացես ու կարդաս, ու բան դու կիմանաս սա, որ ուրիշտեղ չես իմանա։ Եվ ամենակարևորը չմոռանաք, անգամ մեր մեծ գերողները իրենց այդ ուսումնառության շրջանից դուրս միշտ օգտագործել են բարարաններ, իրենց ձեռքի տակ բարարաններ են եղել։ Դե չի կարող բարարան չկարդալ, չեմ ասում օգտվել բարարանից, այո կարդալ, եթե նա պիտի իր բարապաշարը հարստացնի, պիտի լեզվի խորքերը մտնի, եթե գրում է, եթե գրի մարդ է, կամ մտածող մարդ է, չի կարող առանց բարարանի ապրել։ Ես մարդկանց եմ տեսել, որոնք բարարանը վերցնում են, չգիտեն սկիզբն ու վերջը, չգիտեն բարարանում բարերն ինչպես են դասավորվում, թեպետ դպրոցում դասաժամեր կան, գիտեք, բարարանագրություն կա, ծնողն ինքը պիտի իմանա, որ պաղպաղակից բացի, շոկոլադից բացի, որ անդադար նոր տեսակները պիտի մատուցի, և իրեն թվա, որ իր երեխային լավ է պահում, որովհետև այս շորից է առնում, այն է անում, սա նրա հաց ու ջրի նման մի բան է, գիրքը, սա չէ, գիրքը, բարարանը, և եթե ուզում է իր երեխան լավ աճ ունենա, հասարակության մեջ հետո լավ տեղ զբաղեցնի, սերտ աճի և այլն, և դա սահուն լինի, պիտի ապահովի նրա կրթության կարևոր բաղադրիչներից մեկը, գիրքը, և սա անհրաժեշտ ծախս է, ինչպես մենք վճարում ենք գազի համար, չէ, որտակը հացի համար։ Ես այլ մտքի սնունդն է, պիտի վճարել, ես հիմա օրինակ թորնիկներիս համար պարտադիր, պարբերաբար նոր գրքեր եմ առնում, և հին տպված լավ գրքեր եմ առնում, նրանք դժվարությամբ են օգտվում իհարկե, բայց ես գոհանում եմ նաև նրանից, որ ինքը այդ գիրքը տեսնում է, կարող է դեռ չի բացում, բայց նա զգում է այդ գրքի ներկայությունը իր տանը, մեր տանը, աչքը գրքեր է տեսնում, գրապահարան, թորնիկիս նույնիսկ Շեքսպիրի այն Համլետի այն մեծ վերջին հրատարակությունը նվիրեցի, իր գրքերի մեջ բազմած է, իր խելքի բանը չէ, բայց կարդացել է Շեքսպիր, ես էլ խրախուսեցի այդ հրատարակությունը նվիրելով։ Դե ինչ, պարոն Գյուրջինյան, նախ շնորհակալ ենք, որ ժամանակ գտաք և այս երեկոն մեր հետ անցկացրեցիք, շնորհակալ եմ ձեր փորձառությամբ և առհասարակ ձեր գիտելիքներով կիսվեցիք մեր և մեր հետևորդների հետ։ Ես վստահ եմ, այս շարքը շարունակվելու է և միանշանակ վստահ եմ անգամ նրանք, ովքեր ինչ-ինչ պատճառներով կամ ընդհանրապես հեռու են բարարաններից կամ ուրիշ բարարաններին օգտագործում և չեն լսել այս բարարանների մասին, իրենք ունենալու են տանը և ոչ միայն տարական կամ միջին դպրոցում են օգտագործվել, այլ առհասարակ հայ մարդու համար տարբեր տարիքում պետք է լինելու և դարձնելու են իրենց սեղանի։ Ճիշտ է, լավ է ամբողջական շարքը ունենալ, ասենք, Պարոս Սևակի 6 հատ օրը ես ունեմ, եթե մեկը պակասում է, չէ, ամբողջական չէ, սա ամբողջական է, բայց մարդիկ կարող են նաև ընտրել, որովհետև անկախ միավորներ են սրանք, մեկը կարող է հատուկ վերցնել հայերենի դարձվածները, որ տեսնի, թե մենք ինչպես ենք տարբեր հասկացություններ ասում այլ կերպ դարձվածների միջոցով, դա շատ հետարքրական է։ Եվ այլ են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Դե ինձ սիրելի հետևորդներ, կհանդիպենք մյուս շաբաթ նույն ժամին գրական գառ հաղորդման շրջանակում։